Ձեզ հետ Աննան է։ Խոհանոց.am-ի եթերում ես այսօր առանձնապես ոչինչ չեմ պատրաստելու, բայց շատ օգտակար թողարկում ենք ձեզ համար նախապատրաստել, որովհետև այսօր ոսկրահան եմ անելու հավի բդիկներ, այսինքն շատ մանրամասն կբացատրեմ, թե ինչպես ոսկրահան անել հավի բդիկները, քանի որ մսի այս տեսակը մենք շատ ենք օգտագործում եւ այսպես մշակած հավի բտիկները շատ հարմար են եւ ապուրներ պատրաստելու համար եւ փլավներ պատրաստելու համար եւ այսպես անցնում եմ աշխատանքի։ Առաջինը մեզ հարկավոր է սուր դանակ հավի բտիկների վրա, երբ որ գնում եք, կա ոսկորսա, հավի ողնաշարն է, սա մեզ հարկավոր չէ։ Սա կտրում եմ, հեռացնում եմ, սա կօգտագործենք արգանակ պատրաստելու համար, շատ լավ, բուրումնավետ, հարմար կտոր է։ Հիմա վերցնում եմ դանակ եւ տեսեք, այսպես կտրվածք եմ անում, նայեք, սկզբից մինչև վերջ։ Ահա, տեսեք, արդեն ոսկորը երևում է։ Հիմա վերցնում ենք սուր, բայց բարակ դանակ, քանի որ այս դանակով, այսպիսի դանակով այդքան էլ հեշտ չէ եւ հարմար չէ։ Եվ սկսում եմ, նա տեսեք, դանակը մցնում եմ ոսկորի տակ եւ ոսկորին մոտ այսպես տանում եմ։ Ահա։ Եվ սկսում եմ մաքրել։ Հիմա նույնը կատարում եմ այս ոսկորի դեպքում, բայց առաջինը պետք է հեռացնեմ այս ջիլը, որովհետեւ դեպ սա մեզ խանգարում է։ Ահա, մինչև վերջ կտրվածքը տանում եմ եւ նույնը կրկնում եմ ոսկորի տակ դանակը եւ ոսկորին մոտ տանում եմ եւ հիմա այսպես սկսում եմ մաքրել։ Տեսեք, երկու ոսկորներն էլ մաքուր է եւ այստեղ կա ջիլ, սա էլ այսպես կտրում եմ, չեմ մոռանում փոքր ոսկորի մասին, այսպես բռնում եմ երկու ոսկորը եւ հեշտ, հանգիստ, ամենակարևորը առանց շատ մսային կորուստների, տեսեք, սա ոսկորը, սա էլ մեր պատրաստի ոսկրահան եղած հավի բդիկը։Ամենա մի քանի րոպեում ոսկորահան արեցինք 3 հատ բավականին մեծ բտիկ եւ ես հիմա կաշին թողել եմ վրան, դուք օգտագործելուց կարող եք կաշին թողնել վրան, կարող եք հանել, օգտագործել հլավ պատրաստելու համար, նույնիսկ այսպես տապակած վիճակում էլ է շատ համեղ ապուրների մեջ, մի խոսքով ընտրությունը ձերն է։ Հիշեցնում եմ, որ ձեզ հետ էր Աննան, կհանդիպենք հաջորդ անգամ եւ նորից մի օգտակար խորհուրդ ձեզ կտամ։